Քո կյանքը քեզ թվում է երջանիկ, թողել ես տուն ու տեղ ու ընտանիք։ Այն ինչն է կյանքում կարևոր, իսկ դու ապրում ես ամեն օր, ասում չունես ոչ մի կարիք։ Բայց մոռանում ենք կարևոր մի բան, հարազատ ընկերներ ու բարեկամ, ամենաթանկը աշխարհում որ կան, վազում ենք ետևից հարստության։ Սոսկալի է կյանքը քո դառնում, երբ փառքով վերև ես սավառնում։ Մի մոռացիր մարդ մնալ կյանքում, որտեղ կա վերելք, կա նաև անկում։ Սոսկալի է կյանքը քո դառնում, երբ փառքով վերև ես սավառնում։ Մի մոռացիր մարդ մնալ կյանքում, որտեղ կա վերելք, կա նաև անկում։ Արի ստե արա ասում եմ։ Աբջան, Աբջան, հանգստացի, աբո հանգստացի, երեխան սխալվել է։ Ինչ երեխա, եկա իշա, պապտո, թող դաստիարակեմ սրան։ Հանգստացի, աբո։ Մի քիչ ուշ ես սկսել դաստիարակության մասին մտածել։ Պապին ճիշտ է ասում։ Ճիշտ է, ճիշտ է ասում, էլա։ Աբո։ Ինչը Սաղլոսը անում էր, մի անգամ էլ ես արեցի, էլի։ Սաղլոսը գլուխը պատին ա տանի, արա։ Քեզ ինչ ով ինչ է անում, դու քո արած պատասխան, տղամարդ ես, արա։ Դե լավ էլի, աբո։ Աբո, հանգստացի։ Մի հատ հանգստացեք, հա։ Էս ինչ ա դարձել մեր կյանքը։ Մի հատ մեզ կողքից տեսնում եք, ամոթ ա ուղղակի։ Մենք միշտ ենք, հա, սենց եղել։ Սենց ոնց, աղջիկ ջան, բոլոր ընտանիքներում էլ վեճեր լինում ա։ Մի հատ մեզ նայեք, հագած, կապած, բրենդային շորերով։ Մեկը մեզ կողքից տեսնի, կնախանձի, կմտածի իդեալական ընտանիք ենք, բայց մի հատ մեր ընտանիքում նայեք ինչ ա կատարվում։ Յա, Սոնա, տենց ասիր ու գնացիր, հա։ Աբո։ Հա, ուստի տիկնիկին նայելը։ Աղջիկը ճիշտ է ասում, աբո։ Ափսոս, որ ընտանիքդ մենակ արտաքինից է սիրում։ Դու ամոթ չես անում, Բաբկեն։ Եթե իմ մոտ ամեն ինչ ստացվեր ու տուն փող բերեի, տենց չէիր ասելու, չէ՞, պապ։ Այ քո նմանների պատճառով ա, որ լոսի հայրի անուն ընկած ա։ Ավտոն խփենք, փող աշխատենք, տունը ջրենք, փող աշխատենք, տունը վառենք, փող աշխատենք, ինչ որ ասել, ուրցնենք, գմփսնենք, արջի շողեր հաղթենք, ինչ որ ասել, փող քաշենք։ Բայց փառք Աստծու, քո պես մտածողները շատ քիչ են, 10%, բայց այն 90% հայերը իրանց քրդինքով են փող աշխատում ու շենացնում են այս երկիրը։ Նենց չի, որ քո մասին չեն խոսում, պապ, ու սաղ ասում են, որ դու անօրինական ճանապարհով ես հարստացել։ Լսի, թքած ունեմ ով ինչ ասում։ Կարևորը ես գիտեմ, որ իմ քրդինքով եմ աշխատել։ Ես գիտեմ, որ չարչարվել եմ, գիշեր ցերեկ չեմ քնել, որ այս ամեն ինչին հասնեմ։ Իսկ այն մարդիկ, որ մտածում, խոսում են, իրենք պարապ մարդիկ են։ Ու ես հարստանալու եմ, պապ, հա, շատ եմ հարստանալու, քեզանից շատ փող եմ ունենալու։ Թող չուզողն էլ ես էլ եմ, Բաբկեն։ Լսի, ես քո հերն եմ, հասկանում ես, արա, ինձանից շատ քո լավը ոչ մեկ չի ուզում։ Դու հիմա որ 100 դոլար էլ աշխատես, ինձանից հարուստ կլես։ Խնդրում եմ, մենակ քո քրդինքով աշխատի։ Ես կհարստանամ, ինչա չես հավատում ինձ, իմ ուժերին չես հավատում, պապ։ Դու չես հավատում քո ուժերին, այ որ հավատայ, այս ճանապարհով փող չէիր աշխատի։ Մտածի ինչ ճանապարհ ես ընտրել ու քեզ այդ ճանապարհը ուր է հասցնելու։ Գոնե մի տեղ կտանի, պապ։ Ես գոնե մի բան անում եմ, դու էդ էլ չես անում։ Այսինքն։ Բա ոնց է, որ ոչ մի տեղ չես աշխատում, ոչ մի բան չես նախաձեռնում, բա տենց ոնց ես մեզ պահելու։ Հո ես աշխատում եմ։ Ես Uber եմ քշում, DoorDash եմ քշում։ Հա, քեֆդ երբ տալիս է, 2 ժամով քշում ես։ Ես էլի ձեզ պահեմ, բայց այսօր կամ վաղը չկամ, ձեզ ով ա պահելու։ Իսկ քո մասին մտածում նրա համար, որ մտես սենց ֆարշ գործերի մեջ, կյանքդ բերդերում ես հասկացնելու։ Ատեցը շատ ճիշտ է ասում։ Դու շատ մեծ պրապուսկատ ես արել։ Էս պազորը մեր վրից պիտի մաքրվի։ Ու էլ չեմ ասում, որ դու ատեցին ուպրիկատ ես անում, որ չի աշխատում։ Երեխա է, նայ ոնց է ուղեղը աբառոդանում։ Մտած ինչ ես անում, տղես։ Լավ, մի բան կմտածեմ, կանենք։ Բայց մենակ էս մի անգամը, Բոբ։ Եթե սենց բաներ էլի եղան, էլ չեմ օգնելու։ Ալա։ Ես ուր էի։ Սոնայի մոտ էի։ Երեխուն էի հանգստացնում։ Պարզ է։ Աբջան, երեխու հետ այդպես չեն խոսում։ Կյանքս ես Սոնայի հետ վատ չեմ խոսացել։ Ես Սոնայի մասին չեմ խոսում։ Բաբի մասին եմ խոսում։ Բաբ չի, բաբկեն ա։ Եկա էշ ա։ Ես այդ տարիքում ընտանիք էի պահում։ Այդ եկա էշին ոնց որ դու ես ասում, չի կարելի ամբողջ ընտանիքի մոտ խփել։ Մերոնք իմ ամեն մի սխալի համար չստիկով տալիս էին դեմքիս, դրա համար սենց նիհար ա դեմքս, քիթս էլ մեծ։ Ու ճիշտ էին անում։ Շատ ճիշտ էին անում, բա տղամարդը մանիկյուր ա քսում, թքել եմ տես տղամարդու վրա, էդ իմ սխալն ա, ես էլ կուղ եմ։ Աբջան, մենք շատ դժվար ժամանակ ենք ապրում, ամբողջ ընտանիքով։ Երեխեք ահավոր սթրեսի մեջ են ու շատ դժվար են հաղթահարում։ Ես եմ մեծ մարդ, ինձ շատ դժվար է։ Պատկերացնում ես երեխեքի վիճակը, իրանց պետք է օգնել, հասկանալ։ Դու էլ ես ինձ մեղադրում։ Չեմ մեղադրում, Արևես։ Մենք քեզ միշտ հավատացել ենք ու հետևիցդ եկել ենք։ Հիմա էլ ենք հավատում ու վստահում ու հետևիցդ գալիս ենք։ Ես Բաբկենի մասին եմ մտածում։ Իմ ամբողջ կյանքում Ամերիկայում ոչ մի անգամ ֆռատ չեմ արել ու չեմ թողել, որ իմ երեխեքն են անեն, հասկանում ես։ Հա, բայց դրան ձև կա։ Բոբոսս։ Ընդունում եմ, մի քիչ կոպիտ էի։ Լավ։ Բացատրում ենք, չենք խփում։ Խնդրում եմ, գնա հետը խոսի։ Ամեն ինչ բացատրի։ Մեծ տղա է, կհասկանա։ Ոչինչ։ Ես ձեզ կասեմ, ես մի բան ալնում, սաղ ընտանիքով դուրս եմ գալիս դեմս։ Ընտանիքս է, էլ ինձ պետք է օգնի։ Ոչինչ, ես տենց հաջողություններ կունենամ սրանից հետո ու դուք կտեսնեք։ Էս ինչ է։ Հանգստացի, ես եմ, ինչ եղավ։ Կարող է դու ինձ լրիվ ինֆարկտի հասցնես։ Ինչի՞։ Բա ու ժամը մարդ չկա, մեկ էլ Հայտնվում եմ ես։ Կարող է քո անունը Աստղիկ է։ Իսկ կարող է քո անունը Ահաբեկ է։ Դե մի տեսակ ահաբեկված ես։ Լսի, այս ու ժամին դու ինչ գործ ունես դուրսը։ Վայ, բալիկ ջան, մոռացել էի քեզ հարցնել։ Իսկ դու ինչ գործ ունես։ Քո գործը չի։ Լսի, դու կարող է ինչ-որ անտեսանելի ընկեր ունես։ Մեկը, ում ոչ մեկս չենք տեսնում, միայն դու ես տեսնում։ Առաջին անգամը չի, որ տեսնում եմ ինքդ քեզ խոսում ես։ Ինչ ես դու ամենաանհարմար պահերի հայտնվում։ Հա, գիտես, ես մանկության տարիներին ունեցել եմ երևակայական ընկեր։ Գիտես, դրա մասին ոչ մեկի չեմ ասել, կյանքում ոչ մեկի չեմ պատմել։ Թե ինչ եմ քեզ ասում, հետ էլ չեմ հասկանում։ Մի խոսքով, բարի գիշեր։ Գիտես, այդ մենակությունից է։ Երեխեքը իրանց համար երևակայական ընկեր են հորինում, որովհետև իրանց մենակ են զգում։ Բայց այդ երևակայական ընկերները հիմնականում չեն օգնում։ Բայց եթե ունենում ես կյանքում մեկը, ում հետ կարող ես կիսվել, խոսել, այ դա օգնում է։ Ուր է ախպերդ։ Ուր է Բոբը, Դեյվ։ Ինչ ա եղել, Սոնա։ Ուզում եմ իրեն մի երկու սիրուն խոսք ասեմ։ Սիրուն խոսք։ Ինձ կարաս ասես, օրինակ, Պարույր Սևակ։ Մարդ կա ելել ա շալակն աշխարհի, մարդ կա աշխարհն ա շալակ ա ստանում։ Սիրուն բան էլի։ Ես այդ նկատի չունեմ։ Ես ուզում եմ ասեմ, որ ինքը ապուշի մեկն է, եթե մտածում է, որ կարա տենց փող աշխատի։ Այդ ատեցի ասածը հերիք չէ, մի հատ է դու դաբավի տանելու բան ունես, հա։ Մի հատ այն կողմ կգնաս։ Չէ, չեմ գնա։ Լսի քեզ ինչ եմ ասում, Բոբ։ Անօրինական բաներ էլ չանես։ Այս երկրում շատ դժվար ա լինում պրոբլեմները լուծել։ Մի հատ մեր ընտանիքը նայի, քիչ խնդիր ունենք, մի հատ էլ դու ես պրոբլեմներ ստեղծում։ Շնորհակալություն, պապ ջան։ կուզես մի հատ էլ բզի բեյնիս։ Ես քեզ լուրջ եմ ասում։ Ինչու եք կարծում այսօր ճաղատ քաչալ լինելը լավ է, եթե մեկ օրում կարող եք ունենալ ձեր իսկ հարազատ մազերը, նորից երիտասարդ տեսք, ներկայանալի արտաքին։ Գլենդելում բացվել է մազերի վերականգնման ամենաժամանակակից և եզակի կենտրոն, որտեղ բերվել է մազեր վերականգնող AI ռոբոտ։ Այո, այո, գերճշգրիտ ռոբոտ, որը նախ նկարում է ձեր գլուխը, ապա վերականգնում է ձեր երիտասարդ տարիքի մազերի տեսքը ու հետո առանց ցավի, ճշգրիտ, հատիկ-հատիկ ու արագ տեղադրում է ձեր իսկ մազերը, առատ, առողջ տեսքով։ Այս ամենը մեկ օրում, բայց ամբողջ կյանքի համար։ Այ մարդ, ամբողջ կյանքը դեռ առջևում է, ժամանակն է ունենալ գեղեցիկ ու առատ մազեր։ Զանգեք, ամրագրեք ձեր օրը։ 818 418 11 11։ Cool Looks, մազերի վերականգնման 22-րդ դարի կենտրոն։ Ինչ, որտեղ, երբ։ Palm Springs-ի մոտակայքում, Գարիկի մոտ, տարվա ցանկացած եղանակի, արքայական հանգիստ, բնության գրկում նախատեսված անգամ ամենաբծախնդիր հյուրերի համար։ Եթե հանգիստ, ապա միայն ու միայն Գարիկի մոտ։ Մեզ մոտ ունենք թե նոր, թե օգտագործված մեքենաներ, որոնք կարող ես ձեռք բերել թե լիզ, թե buy տարբերակով։ Ի դեպ ասեմ, social կամ credit ունենալը պարտադիր չի։ Cars Tar Motors, ամենահարմար պայմանները մեզ մոտ։ Այ էս ա իմ ուզածը։ Botox, filler, microneedling, VI chemical peel, PRF, laser hair removal։ Skinovate Med Spa-ում մենք ստեղծում ենք ոչ միայն գեղեցիկ արտաքին, այլև վստահություն։ Advanced Chiropractic Wellness Center, Van Nuys և Burbank քաղաքներում։ Այցելությունների համար զանգահարեք։ Դուք արժանի եք արդարադատությանը, և մենք այստեղ ենք ապահովելու այն և ձեր պատշաճ փոխհատուցումը։ A&M Law Firm։ Ճշգրիտ հետազոտություններ Unique Diagnostic Center-ում։ Մենք տրամադրում ենք MRI համակարգ, ինչպես նաև բարձր որակի ռենտգեն։ Unique Diagnostic Center։ Ճիշտ ախտորոշումը բուժման կեսն է։ Ախշար USA-ը ներկայացնում է Հայաստանի արևահամ բերք ու բարիքի համն ու հոտը Լոս Անջելեսում։ Արտադրանքը ստանում ենք Հայաստանից, տեղում պահեստավորում և մատակարարում ենք բոլոր խանութներին։ Պատառ շաուրմա, ամենահամեղ և բազմազան շաուրմայի տեսականին Գլենդելում պատրաստված բարձրորակ մսամթերքով և հմուտ խոհարարների ձեռքով։ Ընդունվում են պատվերներ, կատարվում է առաքում, DoorDash, Uber Eats, Postmate և այլ ծառայությունների միջոցով։ Մեր զարդերը պարզապես աքսեսուարներ չեն, այլ սիրո խոստովանություններ, որոնք կդառնան ձեր հիշողությունների խորհրդանիշը։ King's Restaurant and Lounge, բարձրակարգ ռեստորան, անգերազանցելի միջավայր, ամենահամեղ կերակրատեսակների լայն ընտրանի։ Այստեղ ձեր բոլոր այցերը կդառնան հիշարժան, թողնելով ամենագեղեցիկ հիշողությունները։ Մեր տպարանը միավորում է պրոֆեսիոնալ դիզայնը և որակյալ արտադրությունը, որպեսզի ձեր անունը միշտ լինի առաջինը։ Մենք ունենք ամեն ինչ ձեր բիզնեսն առավել նկատելի դարձնելու համար։ Calcoast Fencing Կալիֆոռնիայի առաջատար ֆենսինգ ընկերություններից մեկն առաջարկում է ալյումինե և վինիլե բարձրորակ լուծումներ ձեր տան համար։ Անվճար չափագրում, ամերիկյան արտադրանք և lifetime երաշխիք։ Զանգահարեք 888 735 88 33։ Տեղում պատրաստված գնումում։ Անշարժ գույք, լավագույն վարկային ծրագրեր և նույնիսկ Living Trust և կյանքի ապահովագրություն ձեր ընտանիքը և ժառանգությունը պաշտպանելու համար։ Ամեն ինչ մեկ ծառայության ներքո։ Արդեն ավելի քան 10 տարի ամերիկյան շուկայում լինելով առաջատարը, ձեզ ենք մատուցում այն լավաշը, որի համն ու բույրը անմիջապես հիշեցնում են Հայաստանը։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Ծրի է։ Սենսացիա ստեղ, հա։ Սադրոցներ Երևան ուղարկելը 2 դոլար 99 ցենտ է օդանավով։ Այո։ Դոլար ուղարկես, դոլար ստանա։ 1%, հա։ Այո։ Ծրի է, էլի։ Golden Palace Rental Hall, կատարյալ վայր ձեր տոնակատարությունների համար։ Ձեր երեկույթներն առավել տրամադրություն կհաղորդեն մեր սիրելի արտիստները։ Golden Palace Rental Hall, որտեղ յուրաքանչյուր պահ դառնում է տոն։ Յա, բա ասում ես աշխատում եմ։ Սրա փոխարեն կարող էին գնալ մի քիչ զբոսնել, խոսել։ Դե ասեցի մի քիչ թարմանամ, նորից գործ անեմ։ Բաբկեն պապիկի թոռանը տեսա։ Այն մի հոգավորին, էլ ձեռքերը չի ցավում։ Էմիլ, այդ մարդը 3 թոռ ունի։ Հա, ես էլ իմացա այն մեկի հետ ես։ Նենց տխուր էր, մեղքս եկավ։ Իրանց համար այդ նոր զգացողությունը, նոր էմոցիաներ են, էլի։ Դե հա, մի բան սարքեմ հաց կեր, էլի, խնդրում եմ։ Հերիք ա չարչարվես, ձեռք էլ ունեմ, ոտք էլ ունեմ, ես որ պետք լինի կվերցնեմ։ Դու գնա պարկի հանգստացի։ Գոնե հյութ։ Ջուր եմ խմում։ Իսկ այդ գործդ գոնե առաջ գնում ա։ Դե աշխատում եմ, չարչարվում եմ, բայց որ իմ ուզածով եղավ, շատ լավ կլինի։ Գիտես չէ, որ ես քեզ հավատում եմ։ Ամեն ինչ լավ ա լինելու։ Գիտեմ։ Խոճոճ ես։ Դե բարի գիշեր։ Քունդ չի տանում, պապ ջան։ Անքնությանը ես արդեն վաղուց եմ վարժվել։ Ես չէ։ Այն ժամանակ օֆիսում մինչև գիշերը 3-ը, 4-ը ֆինանսական հարցեր էի լուծում, բիզնես հանդիպումներ։ Գալիս էի տուն, մեռելի պես քնում էի։ Չէի մտածում, Բոբը ուր ա, ում հետ ա, ինչ ա անում։ Ոնց որ Բոբի այսօրվա արածի իրական պատճառը դու քո մեջ գտել ես։ Չէ, վրիցս չեմ գցում։ Էդ իմ պատասխանատվության տակ ա եղել։ Ես պետք է իրան սովորացնեի, ինչն ա ճիշտ, ինչն ա սխալ, լավն ու վատը։ Էդ իմ բաց թողումն ա եղել։ Կշտկեմ։ Ձեր բոլորի փոխարեն Դեյվն ա լավ սերտել այդ ճիշտն ու սխալը։ Դեյվը լրիվ ուրիշ աշխարհի տղա ա։ Մեր աշխարհից էլ չի։ Խեղճ երեխեն մանկությունը կորցրել ա ու միանգամից մեծացել։ Մեղք ա։ Պապ, դե արի ճիշտը խոսանք, էլի։ Լրիվ իմ մանկությունն ա, ես էլ եմ տես մեծացել։ Էդ էլ իմ բաց թողումն ա եղել։ Ամերիկան շատ հզոր երկիր ա։ Աշխատող մարդու համար անսահման հնարավորությունների երկիր։ Կարաս չարչարվես, աշխատես, միշտ նոր դռներ ա բացվում։ Հետո չարչարվում ես ու հասկանում ես, որ կարաս ավելի ու ավելի մեծ բարձունքներ գրավես։ Ծանոթանում ես միլիոնավոր մարդկանց հետ։ Հազարավոր մարդկանց քավոր ես դառնում։ Տենաս ինչ կենացներ են ասում, պապ, մեծ ախպեր, թագավոր, քո համար պատրաստ ենք մեռնենք, բայց երբ որ ֆինանսական միջոցներդ վերջանում են, այդտեղ հասկանում ես, որ շրջապատված ես եղել կապիկներով։ Պապ, որ քեզ գումար էի ուղարկում, մտածում էի լավ որդի եմ։ Կնոջս ֆինանսապես ապահովում էի, երեխեքիս նույն ձև։ Մտածում էի լավ ամուսին եմ, լավ պապ ա։ Այ հիմա հասկանում եմ, որ ինչ մեծ բաց թողում ունեմ։ Ինչքան քիչ ժամանակ եմ անցկացրել ընտանիքիս ու քո հետ։ Ու այս ամեն ինչը ես գնահատում եմ սոսկալի։ Ոչինչ, տղես։ Կարևորը սխալներից դասեր քաղելն ա։ Ամեն ինչ լավ կլինի։ Քեզ լավ նայ, պապ ջան։ Դու իմ թևու թիկունքն ես։ Դու ինձ առողջ ես պետք։ Բարի գիշեր, պապ։ Բարի գիշեր, տղես։ Խոսացի, շեֆ։ Այ տղա, ինչ շեֆ։ Բա ինչ։ Լսի, իմ անունը Աբո է, ծանոթ անակ որ հիշես։ Շեֆ, այսքան տարի շեֆ եմ ասել։ Հիմի ո՞նց կասեմ Աբո։ Լսի, դու հասկանում ես, ինձ բերել ես, որ գործի ընդունես։ Ու ասում ես շեֆ, ո՞նց կլի տենց։ Լսի, այդ ցավը տանեմ, գործի ընդունելը ինչ կապ ունի։ Ես ընդամենը եկա հարցրեցի, աշխատանքի տեղ ունի, ասեց ունեմ, ում համար ա պետք հարցրեց։ Դե ես էլ այդպես ստիպված ասեցի, որ քո։ Դե արի գնանք։ Շեֆ ջան։ Աբո, իսկ միգուցե պետք չի։ Լսի, ինչ ես խոսում։ Ինձ շատ ա պետք, պետք է ընտանիքս պահեմ, թե չէ։ Ամեն աշխատելու մեջ վատ բան չկա։ Ամենակարևորը իմացի։ Այս ամեն ինչը ժամանակավոր բան է։ Գնացինք։ Սարո, Սոնային տուն տարար։ Հա, տունն ա։ Այսօր ինչ գործ ես տվել անի։ Էն հոմլեսների բարեգործական ճաշարանում։ Ստացվեց մոտը։ Ոչինչ, ոչինչ, թող աշխատի։ Թող տնա կյանքում ինչեր կա, թե չէ միշտ կյանքը Բենթլիի պատուհանից ա տեսել։ Ո, բարև աբո ջան։ Ո՞նց ես։ Լավ, մերսի, դու ո՞նց ես։ Մի անգամից դու չեկավ։ Չուզեցա անհարմար վիճակի մեջ դնեմ։ Թե գործ չկար, իմ համար մի բան չհորիներ։ Պարզ ա, գործ կա, բայց չգիտեմ ինչքանով ա քեզ հարմար, աբո ջան։ Գործն էլ հո կոշիկ չի, որ անհարմար լինի։ Հիմա քո բիզնեսներից հույս չկա, հա։ Վերջ։ Լսի, իմ անցյալից մենակ շորերս ա մնացել, էլ ոչ մի հույս չկա։ Պարզ ա։ Դու ասա վերջ ինչ գործ կա։ Դե ինձ առաքիչ ա պետք։ Կոնկրետ իմ օբյեկտի առաքումներով որ զբաղվի։ Հա, համաձայն եմ։ Կես օրվա սմենա, հարմար ա քեզ։ Հա, ազատ ժամանակս էլ Uber քշեմ։ Հաստատ հարմար ա, աբո։ Դե ասացի հա էլի, կարամ այսօրվանից էլ սկսեմ։ Կարող ա ուզում ես ցրես։ Լսի, ես միանգամից հարուստ չեմ ծնվել։ Զրոյից եմ սկսել։ Էս երկրում աշխատել ամոթ բան չի։ Պարզ քո փող ուզելն ա ամոթ բան։ Մեկ էլ որ չես կարող փող աշխատես, բարոյական և ազնիվ միջոցներով։ Դե լավ, որ հարմար ա, եկուց առավոտվանից կարաս գաս գործի։ Հարց չկա։ Մերսի շատ։ Կարող ա նստես մեկ կտոր հաց ուտես հետս։ Չէ, դու հասկ ես, սոված կլես։ Գնացինք, Սարո։ Իմանաս ով էր եկել մոտս գործ ուզում։ Աբոն։ Էս ա սիրուն։ Վայ, այդ տղա այդքան տարի այդ աղջկա հետ շփվում ես, դու նյուժելի չգիտես իրա սիրած ծաղիկների գույնը։ Ահա, հեսա։ Ինքը թանգանոց ծաղիկ ա սիրուն։ Դու Սոնային տենց էլ չճանաչեցիր։ Սոնային լավ էլ ճանաչում եմ, այա մատին մատանի էի դնում, պրոստը պայտակ մոտս գցեց էլի։ Ես դա նկատի չունեի, բայց լավ, էս հաստատ կհավանի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչով կարող եմ ձեզ օգնել։ Այ, էս ծաղիկներով մեզ բուկետի հավաքեք, լավ։ Okay, խնդիր չկա։ Բայց հաստատ էսի հերիքը կարող ա սրանից մի 4 հատ անենք, մեծ լնի, ճոխ լնի։ Լսի, ասում առաջի անգամվա համար շատ լավ ա։ Մի լավ աղջիկ, նայ որ չի հավանա, էս ծաղիկները գլխիդ եմ տալու։ Не угрожай мне, не угрожай։ Okay, դու էս սաղ оплачивать ես անում, ես գնում եմ մեքենայի մեջ քեզ սպասեմ, ու դու ինձանից ես կախված, okay։ Եթե ես քեզ չօգնեմ, Սոնայի հետ կյանքում չես բարիշի։ Ինչ լեզվով ա խոսում արա էս աղջիկը։ Գնա, գնա։ Գնալ է տնանք Աբոյին էսքան փող որտեղից։ Գիտես ամենավատը որն ա, որ դրանք մինչև հիմա ինձանից վախենում են։ Ես զարմանում եմ, ինչ կա վախենալու որ։ Դե վախենում եմ, որովհետև կարող եմ մի օր ճպցնեմ երեսներին, ասեմ այ ուտող ուրացողներ։ Այդ ինչի որ հիմա հասել եք, ինձանով եք հասել։ Հիշացնելը լավ բան ա։ Դրանց նմանները շուշուտ են հիշողության կորուստ ունենում։ Օրը կգա, բարին էլ հետը, Աստված մեծ է։ Ինչի՞ զանգի չես պատասխանում։ Շեֆ, ես գործի ժամանակ տան զանգերին չեմ պատասխանում, դու դա լավ գիտես։ Հիմա առաջվանը չի, պատասխանի, կարող է կարևոր ա։ Դա, ասա լսում եմ։ Գործի եմ։ Առաջվա գործիս եմ, Լուիզա։ Ինչքան է։ Ինչքան։ Ոյ քորա։ Լավ, մի բան կանեմ։ Լուիզ, մի սպան, էլի ասի մի բան կանեմ, էլի։ Լավ, ջան, հարմար չի հիմա, գործի մեջ եմ խոսեմ։ Ինչ ա եղել։ Հեչ, ոչ բան։ Լսի, ձեր ընտանիքում եկամուտի աղբյուր մենակ դու ես։ Երեխեքս դե դպրոցական են, ինչ աշխատեն։ Կինս էլ աշխատում ա կոպեկներ։ Այդ կոպեկներին ձեռ չենք տալիս, ասում են գոնե վաղը մյուս օր երեխեքին ուսման հարց լուծենք։ Չէ, տանը տենց վիճակ ա։ Չես թողում գնաս, քո գլխի ճարը տենաս։ Խես մնացել իմ կողքը։ Շեֆ, դու մի անհանգստաց, իմ գլխի ճարը տեսած ա։ Աշխարհը չփլվավ։ Մի դուռ որ փակվում է, երկու հատ բացվում ա։ Ու հետո էս վիճակում ես քեզ մենակ չեմ թողի, շեֆ ջան։ Է, աբո։ Էս ինչ ես անում հիմա։ Ինձ իջացա հին օֆիսիս մոտ, մի շոտ կիսատ գործեր կա։ Ու դու գնա տուն։ Ես քեզ կսպասեմ։ Ասում դու գնա տուն։ Նայ, խարև, սեփական տուն ունես, կարանք արագի մեջ մի թույն բիսեդկա սաբրզի տանենք։ Աղբորս համար էս լուսավոր պլինդուզն եմ զամուտի տանում ու տղու փայ սաղ վիշի սորտ մատիրելով տարբծվում է։ В общем, ջոգին մեռնեմ սրտիչ ինչ սերվիզ ենք աբիսպեչի տանում։ Ունենք շաուրմաներ խոզի, հավի, տավարի, պատրաստված թարմ մսով։ Ունենք մաղալի արդար խորոված և հյութեղ քաբաբ։ Ունենք նաև 6 և 12 անձի համար նախատեսված combo plate-ներ։ Flaming Flower Shawarma and Grill համը խոսում է մեր փոխարեն։ Ճանաչեք որակը տեսքով։ Օհանյան իմպորտ, հայկական պանիրների և կաթնամթերքի խոշոր ներմուծողը Լոս Անջելեսում։ Հարցրեք բոլոր խանութներում։ Բարի գալուստ Lux Services, այստեղ ամեն բան կա։ Մեզ մոտ աշխատում են միայն պրոֆեսիոնալ մասնագետներ, իսկ մեր ամսական membership package-ը կդարձնեն ձեր գեղեցկությունը մշտական։ Lux Salon, Lux ծառայություններ։ Emmanuel, my life is for you. Emmanuel, my life is for you. Delicious Bakery-ից կարող եք գնել նաև թարմ, տեղում պատրաստված Դուբայ շոկոլադ, ինչպես նաև համանման բաղադրատոմսով տորթեր։ Delicious Bakery, քաղցրավենիքի աշխարհի մասին ձեր բոլոր պատկերացումները այստեղ իրականություն կդառնան։ Nostimo Grill հունական խոհանոցի ամենահամեղ ուտեստները Լոս Անջելեսում։ Հունաստանից հայ հիմնադիրների կողմից բացված ռեստորանում դուք կարող եք համտեսել հունական խոհանոցի իրական համը։ Համեղ գյուրոների լայն տեսականի պատրաստված թարմ և բարձրակարգ մսամթերքով։ Կատարվում է առաքում, իրականացվում է նաև catering ծառայություն։ Dog Resort Լոս Անջելեսում շների ամենահայտնի հյուրանոցային ցանցը հայտարարում է Գլենդելում նոր մասնաճյուղի բացումը։ Այստեղ ստեղծված են անհրաժեշտ բոլոր պայմանները ձեր շների հանգիստը լիարժեք կազմակերպելու համար։ Ներկայացնում ենք LA Regal Mortgage Group-ն ու LA Regal Realty-ն, Լոս Անջելեսում առաջատար անշարժ գույքի ընկերություն։ Առաջարկում ենք մատչելի վարկեր և բարենպաստ պայմաններ վարկավորման, վերաֆինանսավորման և ներդրումների համար։ LA Smart Blinds-ը Կալիֆոռնիայում համար 1 սերվիսն է թե որակով և թե գնով։ Ունենք պերգոլա պատյոներ, տան ներսի համար էլ ունենք roller shader, Roman shader, zebra shader, վարագույրների լայն տեսականի։ LA Smart Blinds, կոմֆորտը ձեզ է սպասում։ Vegas Documented Notary։ Եթե ամուսիններով ընդհանուր լեզու չեք գտնում, մենք կօգնենք ձեզ բաժանվել 2 օրվա ընթացքում, առանց դատարան գնալու։ Art Modern Design Լոս Անջելեսում առաջատար ընկերությունն առաջարկում է ձեր ճաշակին և նախասիրություններին համապատասխան ցանկացած դիզայնի և ոճի կաբինետների, խոհանոցային կահույքի պատրաստում։ Դրսի խոհանոցներ, բարբեկյու մանղալներ, ալյումինե և երկաթյա փաթյոներ։ Կարճ ասած, զանգը ձեզնից, չափագրումը, նորաձև դիզայնը, որակյալ պատրաստումն ու տեղադրումը մեզնից։ Iron King LA, երկաթի ուժը ձեր տան մեջ։ Արդեն 10 տարուց ավելի է Liquor Corner-ը Գլենդելի սիրելի խանութն է։ Այստեղ ամենացածր գներն են։ Մենք ապահովում ենք բարձրակարգ սպասարկում և մեզ մոտ բոլորը գտնում են այն, ինչ փնտրում են։ LA Lobster Delivery, ծովամթերքի իրական համը քո սեղանին։ Lobster, crab, shrimp, խեցգետին, առաքում ամեն օր ժամը 12-ից մինչև գիշերը ժամը 1-ը։ Զանգիր ու պատվիրիր հենց հիմա։ Little Paris, exclusive Igobos store, serving Armenian community last 44 years. Best family store in town. Սա Chandler Fun Zone-ն է, մի վայր, որտեղ ամեն ինչ հարմար է տոն կազմակերպելու համար։ Ապահովում են, որ օրը լինի հաճելի և լիարժեք։ Ունեն նաև game room, որը հիանալի է ինչպես երեխաների, այնպես էլ մեծերի համար։ Խոնչար շաուրմա քյաբաբ, ընտրիր 5, 10 կամ 15 հոգանոց բաժին, ռիլամաջո ու աջարական տակ-տակ։ Խոնչար շաուրմա քյաբաբ, միսը մեր ձևով։ Ներկայացնում ենք Modern Dream House Construction Group-ը, New Construction, Remodeling, ներքին հարդարման ցանկացած աշխատանք։ Modern Dream House Construction Group։ Արա գիր, էս ով ա սաղ ինձ տե ասե, որ ճշտի օֆիս կա։ Արա ջիգո, չգիտեմ ով ա ասե, բայց որ իմանամ, ոտերի տեղերը փոխելու եմ։ Արա ունենց հետաքրքիր այդ ոնց ես անելու։ Արի ցույց տամ։ Արա լավ թարգի, որ դու երեխա չկարա, մեծ մարդ ես արա յա։ Եկա տղա ես։ Տղեկ, էս ի՞նչ ա։ Բիլիարդ խաղալու հերթ ա, թե ինչ։ Մեծ ախպեր, չգիտեմ ոնց, բայց ուտեշկա եղե, մեռնեմ սրտիդ։ Ինչ ուտեշկա, գիժ։ Դե որ ստե ճշտի օֆիս ա, կարան գան աբրաշատ ելնեն, էլի։ Այսօր ընդունելության օր ա։ Չէ, բայց կարամ սաղին ցրեմ։ Չէ, համարենք այսօր բաց դռների օր ա, հերթով կանչի մոտս։ Բայց հաստատ կարա օգնի։ Հա, ոնց չի օգնի։ Դեյվի ծանոթներից են ասել, որ ամենալավ աքսիդանտ լոյերներից ա։ Դե լավ ա։ Հորա, բայց ոնց տես բան արեցիր, Բոբ։ Լավ ա, գոնե Դեյվը մեզ փրկեց։ Հա, բա ախպերս ա։ Ճիշտ ա, քիչ ենք իրար հետ շփվում, բայց արունս ա։ Ու պարզվում ա, այդ իր համար մեկ չի։ Կներեք, որ սպասեցինք։ Հա, ոչինչ։ Չէ, խնդիր չկա, կարևորը հարցին լուծում կարողանանք տանք։ Իսկ դուք քեյսը նայել եք։ Հա, նայել եմ։ Շատ սարսափելի դեպք չի, զոհեր չկան, վիրավորներ էլ չկա։ Մնացածը կարգավորենք։ Հա, տենց հեշտ։ Շատ հեշտ չի, բայց անհնար չի։ Մենք մեր գործը լավ գիտենք, կանենք այն ինչ պետք է։ Հիմա պետք է մանրամասը պատմեք, որ հասկանանք ինչ է կատարվել։ Հա, ես հեսա մանրամասն պատմեմ։ Ուրեմն ես ու Կարենը գնացել էինք, որ ավտո Ամենասկզբից պետք չի, որ պատմես, Բոբ ջան, միանգամից բուն նյութին անցի։ Չէ, ուղղակի մենք տեղ էինք գնում, ուղղակի ես դիմացից էի գնում, նկատեցի իմ հետևում ինչ էր կատարվում։ Հա, էլի, հա, բան, տենց տեղ էինք գնում, տեղ էինք գնում։ Տեղ էինք գնում։ Հա։ Միլ կարայիր, չէ, զանգեիր նոր գայիր։ Ես այնքան հոգնած եմ, ուզում էի քնեի։ Վայ, լսի, աշխարհի ծերն եմ հասել, որ քեզ տեսնեմ, դու գնում ես քնես։ Ես այսօր այդ ճանապարհը արդեն 2 անգամ անցել եմ։ Հիմա լուրջ գործ ես անում, այդ հասարակական գործերն ա։ Հա, այդ միակ տարբերակն ա փոլիսից պրծնելու։ Օրինակ, այսօր հոմլեսներին ճաշ էի բաժանում, այնքան էլ շատ էին։ Կամ էլ երևի մինչև մի հատ լավ ունևոր տղա գտնենք, չէ՞։ Չէ, հիմա դրա մասին ընդհանրապես չեմ մտածում։ Հիմա մենակ քնելու մասին եմ մտածում։ Հա, մեկ էլ այդ ճաշարանի հոտը մոռանամ։ Ֆու, արի գնանք դուրս, քեզ մաքուր օդ ա պետք։ Համ էլ այդ հոտը կմոռանաս։ Արի գոնե ներսում նստենք։ Ոյ, էլի քեզ մաքուր օդ ա պետք, ասում եմ։ Բայց ես չեմ ուզում գամ։ Ոնց անեղավ տռուպ եմ։ Չէ, ինքը չի։ Ձեռդ բաց թող, գիժ ես դու։ Վայ, դե ասում եմ, արի էլի, ուֆ։ Կյանքս բարև։ Դու ինչ ես անում ստեղ։ Միլային խնդրեցի ինձ օգնի, որովհետև որ ես զանգեի դուրս չէիր գալու։ Ես ամեն ինչ արեցի, որ երկուսիդ համար էլ լավ լինի։ Ես քո հետ հետո կխոսամ։ Իսկ դու ինչ երեսով ես եկել։ Ես? Իմ երեսով։ Առավոտ դարակը բացեցի, երեսս հագա, եկա որ խոսանք բարիշենք։ Բայց պապաս էլ փող չունի, ինչի՞ տա պետք մեր բարիշելը։ Կարող է ամեն դեպքում ունի։ Սոն լավ, դե հիմա շոկի մեջ է, ես խոսացել եմ։ Հիմա ուզում եմ նորից շփվենք։ Շփվենք։ Լսում ես։ Շփվենք։ Մի շաբաթ առաջ դու պատրաստ էիր իմ մատին մատանի դնեիր ու հետո ամուսնանայինք։ Իսկ հիմա ուզում ես նորից շփվենք։ Դե հա, հիմա ամեն ինչ կարելի է զրոյից սկսել, նոր տողից, մի մատ խորքից։ Հա, էլի Սոն, դու էլ ես չէ՞ ուզում որ հաշտվեք։ Ես հիմա մենակ մի բան եմ ուզում, գնամ քնեմ, ոչ մեկի դեմքը չեմ ուզում տեսնեմ։ Իմն էլ։ Քոնն էլ։ Լավ դե Սոն։ Լավ դե գոնե ծաղիկները վեկալ։ Քո նման սիրուն ծաղիկներ ա կյանքս։ Էլ չփորձում է ստեղ երևաս։ Բա ասում էիր նեղված ա, ուզում ա բարիշի, սիրում ա ինձ։ Դու քեզ նես չպահեցիր, որ ամեն ինչ նորմալ լինի։ Ոչինչ, առաջի անգամ ա, մի հատ էլ կգաս, մի հատ էլ կփորձես։ Այսինքն, կարաբալայի դեմքով էս ծաղիկները վեկալել եմ, մի փեշ փող եմ տվել, եկես թե կանել եմ, տպես չփխեց, հիմա էլ ասպես բարիշի, ո՞նց ա բարիշելու։ Вообще-то, սիրած աղջկա համար ամեն ինչի պիտի պատրաստ լինես։ Հիմա ի՞նչ պիտի անեմ։ Չգիտեմ, էլ ինձ մի խառնի, էլի, խնդրում եմ, մի անգամ է որ քեզ օգնեմ, Սոնան էլ հետս չի խոսա։ Մի րոպե, տես ցրելով չի, ո՞ւր ես գնում։ Լավ, ես էլ կճշտեմ ամեն ինչ։ Կճշտեմ ամեն ինչ։ Արա, տենաս էսի կարող ա կարանամ հետ տամ։ Ինչ ա եղել, ինչի ես լացում, այ բալա։ Պապի, ինձ հանգիստ թողեք։ Հա, բայց ինչ ա եղել։ Ոյ, բարև ձեզ։ Բարև, բարև։ Ես Միլան եմ, Սոնայի ընկերուհին։ Էս ինչ ա եղել Սոնային։ Ուշադրություն մի դարձրեք, աղջկական բաներ են։ Ինքը ո՞ւր ա։ Գնաց իր սենյակ։ Հա, մերսի շատ։ Պարզ ա։ Դուք կարողանում եք շատ արագ ամուսնալուծություններ կազմակերպել, չէ՞։ Այո, 2-3 օրվա ընթացքում մենք կկազմակերպենք ձեր ամուսնալուծությունը կամ legal separation-ը։ Չէ, չէ, մեզ մենակ ամուսնալուծությունն ա հետաքրքրում։ Իսկ ո՞վ ա բաժանվում։ Դու հարցեր մի տուր, էլի, դու ուղղակի լսի։ Էլի ձեզ համար ա պետք։ Չէ, այս անգամ ընկերուս համար ա։ Դեռ վստահ չի, բայց ուզում ենք ամեն ինչ իմանանք, որ պետք լինի, արդեն պատրաստ լինենք։ Դու գժվել ես լրիվ։ Դու ինձ ասեցիր, որ ուզում ես հետս տեղ գնալ, հիմա ինձ բերել ես այստեղ, որ իմ դիվորսի հարցը քննարկես։ Ալա ջան, մենակ դու չես իմ ընկերուհին, կարող ա ուրիշի մասին եմ խոսում։ Չնայած դու էլ լսի, պետք կգա։ Դե երբ որ պատրաստ լինեք, համեցեք։ Մերսի շատ։ Իմ երկու ամուսնալուծություններն էլ ինքն ա արել, շատ գոհ եմ։ Ինքն ա իմ երկու ամուսնալուծությունները արել։ Նենց ես խոսում, ոնց որ շորի կարելու մասին խոսաս։ Ինքը մի քիչ ծանր ա տանում, ոչինչ կանցնի։ Համ էլ էստեղ մենակ չեն բաժանում, էստեղ նաև միավորում են սիրող սրտերը։ Արի հա, մի այնքան էլ սիրող սիրտ ունենաս։ Հաջողություն ձեզ։ Մի րոպե, հիմա ինքը սենց ա անում, բայց մենք մի երկու շաբաթից հաստատ գալու ենք ձեզ մոտ, կսպասեք։ Բարի գալուստ ABC Kids։ ABC-ն առաջարկում է 2-ից 5 տարեկան երեխաների խնամք և կրթություն։ Կենտրոնում ներդրված է հատուկ մշակված նախադպրոցական ծրագիր նահանգի կողմից հաստատված բոլոր չափորոշիչներով։ Ծրագրում նաև ներառված են շախմատի, արտի, պարի, հայերենի և կավագործության դասերը։ Երեխաներին տրամադրում ենք օրգանիկ և թարմ սնունդ։ Ընդունելությունը բաց է Glendale Garfield, Glendale Colorado և North Hollywood մասնաճյուղերի համար։ Կարող եք դիմել նաև CCRC ծրագրի միջոցով։ ABC Kids, լավագույնը ձեր երեխայի համար։ Մի ժպիտ, դեղնած ու հիվանդ ատամներ, և դուք արդեն խաղից դուրս եք։ Այդպես է կյանքը։ Հիմա ամոթ է այլևս չունենալ գեղեցիկ ատամներ, հատկապես երբ կա Դենտալուքսը։ Մեզ մոտ մեկ օրում, այո, այո, ճիշտ լսեցիք, կարող եք տեղադրել իմպլանտներ և ստանալ գեղեցիկ բնական ատամներ, ճիշտ այնպիսին, ինչպիսին ունեցել եք երիտասարդ տարիներին։ Մեր բացառիկ AI լաբորատորիան, որ ունի միայն Դենտալուքսը, կվերականգնի և տեղում կպատրաստի ձեր նոր ատամները, որոնք նույն օրը կտեղադրվեն։ Չէ, սխալ չեք հասկանում, մեկ օրում ատամների լիարժեք վերականգնում։ Այն, ինչ նախկինում արժեր 30, 40, 50 հազար դոլար և ավելի, այսօր հասանելի է ձեզ ընդամենը ամսական 500 դոլար վճարով, ֆինանսավորման հնարավորությամբ, որը կօգնի ձեզ ունենալ ցանկալի ժպիտը։ Իսկ եթե ունեք ապահովագրություն, ինշուրանս, համեցեք, ոչ մի խնդիր։ Մի ուշացրեք, զանգահարեք հիմա 818 418 55 55 կամ այցելեք US Armenia-ի շենքի երկրորդ հարկում գտնվող Dentalux, ամենահզոր ատամնաբուժական կենտրոնը։ Supreme Rolling Doors Լոս Անջելեսում հայտնի ընկերությունը առաջարկում է տան փաթիոների համար ժալյուզների տեղադրման միանգամայն նոր լուծումներ։ Եւ սա դեռ ամենը չէ։ Այժմ արդեն տեղադրվում են նաեւ դրսի համար նախատեսված շաուերներ, գեղեցիկ եւ ժամանակակից ոճով պատրաստված։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Մի 1000 դոլար ծախսի տակ ընկանք։ Չէ, 300։ Պա, էդ ինչ եմ բերելու որ։ 12 տեսակի appetizer, հավի ու տավարի անուշահամ քյաբաբ, հավի և խոզի ածուխի վրա պատրաստած խորոված, ախորժելի սալմոն։ 707 771 77 71։ Ընտանեկան գնումներն իրական հաճույք են։ Black Jack Market, առողջ ապագան ընտրություն է։ Փնտրում եք հուսալի և բարձրակարգ սպասարկում իրականացնող մեքենաների վերանորոգման կենտրոն, Body Shop, ուրեմն բարի գալուստ High Performance Collision Center։ Այստեղ որակը, բարձրակարգ սպասարկումն ու շուկայական լավագույն արժեքները երաշխավորված են։ Grand opening. Flowers, balloons, toys, gifts, and party supply. Addresses are 1140 East Broadway, Glendale, and 12,736 Sherman Way, North Hollywood. Ոնց, մինչև 60% saving, 25 տարի warranty, zero down payment, ամեն ինչ էլ handle եք անում իմ տեղը։ Հա, հա, ուզում եմ։ Team Solar by Sky Solar Pro։ Solar համակարգեր, տեղադրում և սպասարկում։ Եվ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Լավ լսողություն նշանակում է ամուր կապ աշխարհի և մերձավորների հետ։ Enhance Audiology կլինիկան գործում է երկու քաղաքներում՝ Գլենդելում և Փասադինայում։ Այստեղ ընդունվում են Medical, Medicare և մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Մեզ մոտ կարող եք կազմակերպել նաև հեքիաթային ծննդյան միջոցառումներ առանձնահատուկ ձևավորմամբ, թեմատիկ խաղերով ու բազում անակնկալներով։ Նվիրեք ձեր փոքրիկներին ժպիտներով, խաղով ու անմոռանալի հիշողություններով լի օր։ My Lil Town, այնտեղ, որտեղ մանկությունը դառնում է արկած։ Էմիլ։ Պապի ջան, արա նստի։ Մերի մի հատ կոֆե դիր։ Չէ, պետք չի։ Քեզ հետ եմ ուզում խոսել։ Հա, բա ոնց, պապի ջան, նստի։ Բուրկի։ Շնորհակալ եմ։ Սոնան այսօր էլի լաց էր լինում։ Թոռդ։ Ինչով կարամ օգնեմ։ Կարող ես օգնել։ Կարող ես օգնել, որ լաց չլինի, այսինքն չնեղացնես։ Ես բան չեմ արել, պապի ջան։ Երեկվա կատակի համար ես էլ եմ փոշմանել, բայց հատուկ չեմ փորձել նեղացնել պապի։ Վայ Էմիլ։ Վայ պապկեն պապիկ, ինչ լավ է եկել եք։ Այսօր լացելով տուն մտավ։ Դուրս եկա։ Փողոցում քեզ տեսա։ Այսինքն պարզ ա, որ մի բան արել ես, մի բան ասել ես։ Ինչ-որ բան սխալ ես հասկացել, պապի։ Երեխեք ջան, դուք լավ մարդիկ եք։ Ես ձեզ երկուսիդ էլ շատ եմ սիրում։ Բայց նրանք էլ Հասկացեք, իմ թոռներն են։ Ուրիշ կյանքով ապրած, ուրիշ արժեքներով մեծացած։ Այսօր էլ շատ դժվար վիճակում են։ Պետք չի նեղացնել։ Բաբկեն պապի, բայց ո՞վ է նեղացրել ձեր թոռնիկներին։ Այն ինչ որ մեզ համար ամենօրյա սովորական օր է, իրանց համար իսկական փորձություն է։ Սոնային հանգիստ թող։ Մի նեղացրու։ Էս էի ուզում ասել։ Լավ օր ձեզ։ Ինչ ես արել։ Ոչ մի բան։ Հենց այնպես էս մարդը սենց չէր խոսա։ Ինչ ես արել, Էմիլ։ Ասում եմ ոչ մի բան չեմ արել։ Ինչի պիտի խաբեմ։ Անցնում էի, տեսա ինչ որ տղու հետ կռիվ էր անում, հետո լացելով գնաց տուն։ Ես ինչ մեղավոր եմ։ Բախի պապիկին չասեցիր։ Դե չասեցի, որովհետև մտածեցի գաղտնիք ա, որ ասելու լիներ ինքը կասեր։ Ես ինչի խառնվեմ այդ ընտանիքի հարցերին։ Ու առհասարակ սրանից հետո ոչ էլ խառնվելու եմ։ Հաստատ կապ չունես։ Բուլկիկ էր։ Հա, լավ հասկացա։ Ինձ դրա համար ես կանչե։ Ես էլ ասում լուրջ բան ա եղել։ Աբո ջան, լուրջ չի, գծագիրը պատրաստ ա։ Մարդը եկել ա փողն ա ուզում, որ տունը սարքի։ Դու փողը թո սարքի։ Հա, բայց դու չես կարա հիմա քեզ այտենց ծախսեր թույլ տաս։ Գիտես խեմ գժվում, մեռա քեզ սովորացնելով։ Դրա համար պետք չի հալվարտա ավարտացրես, պետք է ֆայմ ես։ Ախպեր իմ անունով չես կարա, քո անունով սարքի։ Իմ անունով։ Հա, հետո կփոխենք։ Սպասի, ճիշտ ես ասում։ Ոնց չէի ֆայմել։ Հա, այտենց էլ կանենք։ Շատ լավ։ Բարև ձեզ, կարելի է։ Համեցեք։ Դե որ սկզբում Աբոն ներկա չէր, ամբողջ նախագծի հետ խոսակցությանը, հիմա լավ կլինի, որ ներկա լինի։ Շատ լավ։ Ճիշտ է, տունի մեջ է Սիրակինն ա։ Հա, ինն ա, բայց որ նախագծի գործարքի սկզբում Աբոն ա հաստատել, ուզեցի, որ ներկա լինի։ Հա, ես նախագիծը նայել եմ, ամբողջ ֆինանսական հաշվարկն արել եմ, ճիշտն ասած ձեզ էլ ուղարկել եմ, ամեն ինչ պատրաստ է։ Ֆինանսական հարցում ոչ մի խնդիր չկա։ Ժամկետները չես խախտում ու որակը պահում ես ամենաբարձր մակարդակի վրա։ Այդ հարցում հանգիստ եղեք, թիմը լրիվ պատրաստ է։ Մեզ պետք է ուղղակի մատերիալն առնենք, նախապատրաստական փուլն ավարտենք ու սկսենք կառուցել։ Ճիշտն ասած, մի հատ էլ թեմա կա։ Վաղուց էի մտածում, մի հատ 3 հարկանի տուն սարքենք։ Կարանք, չէ՞։ Հետի առանձին կխոսանք իրար հետ։ Հա, ոչ մի խնդիր չկա։ Մեր համար չլինող բան չկա, կկառուցենք։ Օրեսօր էս ինչքան մարդ եկավ։ Ապե, դրանց սաղի ոտս դուս պտի կդրես։ Չհասցրեցինք մի կտոր հաց ուտենք։ Կարող ա մի բան օրդեր անենք։ Չէ, տղեկ, մարդիկ մեր կարիքը ունեն։ Այդ նշանակում է ճշտի մեծ անդունդ ա գոյացել։ Բարև ձեզ։ Ե, բարև երեխա ջան։ Ոնց ես, մեռնեմ կյանքի։ Ես լսել եմ դուք ստե ճիշտն եք վերականգնում, հա։ Էլ չէ, ախպերս, այսօր վсё, գնա մյուս տարի կգաս կվերականգնենք։ Չէ, չէ, ապեր, ասա, տենամ ինչ այլ է։ Ես հարց ունեմ հորս հետ։ Լավ, Սոնուն, կներես։ Էլ չի կրկնվի, ես իսկ արվանից նենց էի ուզում անեի, որ ամեն ինչ լավ լինի։ Ամեն ինչ լավ ա, Միլ։ Արդեն կարաս գնաս։ Ասա որ չես նեղանում։ Չեմ նեղանում, ուղղակի մի քիչ անտրամադիր եմ։ Լավ, ես գնամ։ Լսի, ես եկել եմ ասեմ, որ երբ որ տեսնում ես երկու հոգի վիճում են, պարտադիր չէ աչքերը չորս արած մեզ նայես։ Ախր էդ տարական էթիկա է։ Ինչ էիր մեզ նայում, ճանապարհը շարունակեիր։ Հա, պարզ է։ Քեզ շատ էր հետաքրքրում իմ անձնական կյանքը։ Լսի, այ։ Սոսկալի է կյանքը քո